Հիմա ուղղակի մի քանի րոպե ունեմ, իշեր դատականի սկսելը, եկել եմ ձեզ շնորհակալություն հայտնելու ձեր ակտիվ աջակցության համար, դա եւ ուժի հաղորդում եմ ուզում նաեւ ձեր օրացույցում նույնովին։ Պատրաստ եմ ձեր համար, Ես կխնդրեմ արևի տաքսը չկաղնել, ես կխնդրեմ ուղղակի գնալ տուն։ Այս անիմաս դատը մտել է ռուտինայի մեջ, այսպես երկար է տևելու եւ ուղղակի խնդրում եմ ձեր երեքշաբթի օրը մի ջնջեք ձեր օրացույցից, զբաղվեք ավելի կարևոր գործերով։ Շնորհակալություն ձեզ, առողջություն բոլորին, առողջություն։ Բասեք մի րոպե։